Ես կներկայացնեմ հարկային պետական եկամուտների կոմիտեի հարկային մասնի հիմնական ցուցանիշները, փորձեմ խոսքս կառուցել պարզ, որպեսզի մեր ոչ մասնագետուն կնդիրների համար ավելի հասկանալի լինի։ Ելույթը կկառուցեմ երկու մասից, կներկայացնեմ հիմնական ցուցանիշները 20 թվականի և 2021 թվականի հիմնական թիրախային ուղղությունները։ Ինչպես գիտենք, պետական բյուջեի մասին օրենքով 2020 թվականի համար նախատեսված էր 1,607 միլիարդ եկամուտների հավաքագրում, սակայն կորոնավիրուսային համավարակով պայմանավորված տարվա ընթացքում ցուցանիշը ճշգրտվեց և նվազեցվեց մինչև 1,326 միլիարդ։ Դրա դիմաց պետական եկամուտների կոմիտեի կատարողականը կազմել է շուրջ 1,385 միլիարդ դրամ։ Այսինքն ճշտված ծրագրային ցուցանիշի նկատմամբ շուրջ 59 միլիարդ դրամով տեղի ունեցել գերակատարում։ Բնականաբար 2019 թվականի հետ ցուցանիշները համադրելի չեն, դրա համար շատ համադրություններ չեմ կատարի, որովհետև հայտնի է, որ 2020 թվականի մարտ ամսից կորոնավիրուսային համավարակը ակտիվացավ Հանրապետությունում։ Այս մասով կցանկանայի նշել, որ 2020 թվականին հարկ վճարողներին վերադարձվել է շուրջ 138 միլիարդ դրամ, ինչը նույնպես պետական եկամուտների կոմիտեի կողմից հավաքագրված գումարն է, այսինքն եթե խոսենք ընդհանուր հավաքագրումից, ապա 1,523 միլիարդ պետական եկամուտների կոմիտեի կողմից ապահովել է հարկային եկամուտների և պետական տուրքերի գծով գումարներ, որից 138 միլիարդը վերադարձվել է հարկ վճարողներին։ Արդյունքում ցուցանիշը կազմել է 1,385 միլիարդ։ Եթե խոսենք կառուցվածքի մասին եկամուտների, ապա կցանկանայի նշել, որ 1000 խոշորը այդ 1,385 միլիարդից 1000 խոշորը վճարել են շուրջ 71.3%-ը։ Իսկ եթե խոսենք արդեն ըստ ռեժիմների, ապա ավելի քան 90%-ը պետական եկամուտների վճարվում է ավելացված արժեքի հարկ վճարողների կողմից, որոնց քանակը կազմում է շուրջ 15,000 և ոչ առևտրային կազմակերպությունների կողմից, այսինքն սրանք, որոնց քանակը շուրջ 6,000 է, սրանք են կազմակերպություններն են, որոնց գործնեության նպատակը շահույթ չի հետապնդում, այսինքն օրինակ չգիտեմ պետական եկամուտների կոմիտեն, որը իր աշխատակիցների համար պահում է եկամտային հարկ և վճարում բյուջե, ֆինանսների նախարարություն և այլ հիմնարկներ։ Կուզենայի նշել աշխատատեղերի քանակի մասին, թե ինչպիսին է աշխատատեղերի վիճակագրությունը։ 2020 թվականի հունվար-մարտ ամիսներին աշխատատեղերի թվաքանակը, ընդ որում խոսքը վերաբերում է եկամուտ ապահոված աշխատատեղերին, այսինքն սրանք են աշխատատեղերն են, որոնց մասով գործատուն հաշվարկել է տվյալ ամսում եկամուտ։ Հունվար, փետրվար, մարտ ամիսներին աճը ակնառու էր նախորդ տարվա նույն ամիսների համեմատ և ինչպես նաև ամիսը ամսվա վրա, այսինքն փետրվարին ավելի շատ էր աշխատատեղերը, քան հունվարին, մարտին ավելի շատ էր և անկումը հիմնականում նկատվեց ապրիլ ամսից սկսած, հայտնի սահմանափակումներով պայմանավորված, որ համավարակի հետևանքով որոշակի տնտեսական գործունեություններ սահմանափակեցին, որպես օրինակ նշեմ, որ օրինակ ապրիլ ամսին աշխատողների թվականակը արդեն իջել է շուրջ 547,000, երբ մարտ ամսին օրինակ 620,000 աշխատատեղ կար։ Սակայն տարեկան կտրվածքով, եթե միջին տարեկան վիճակագրությամբ նայեմ, միջին ամսական թվականակը 2020 թվականին կազմել է շուրջ 609,000, իսկ 2019 թվականին շուրջ 602,000, այսինքն 1.2%-ային կետով այնուամենայնիվ 20 թվականին աշխատատեղերի թվականակը բարձրացվել է։ Եթե կարելի կնշեք, որ ոլորտներում են նկատվում հիմնականում աշխատատեղերի ավելացումը և սա ավելի շատ կապված է
բիզնեսի աշխուժացման հետ, առողջացման հետ, հետ կորոնավիրուսային փուլում, թե ինչ-որ նոր միտումներ են նկատվում։ Ասեմ, որ եթե 2018-19 թվականին ակտիվ վարչարություն է իրականացվել աշխատատեղերի մասով, ապա կարելի է նշել, որ 2020 թվականին խիստ վերահսկողություն չի կատարվել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ վիճակագրությունը ցույց էր տալիս, որ տնտեսվարող սուբյեկտները աշխատատեղերի մասով հարկային կարգապահությունը պահպանում են և այն տենդենսը իրենց համար արդեն ընկալելի է այն հանգամանքը, որ ձեռնտու է աշխատողին ավելի շատ գրանցել, քան թե չգրանցել այդ աշխատատեղերին, և ավելի շատ տենդենսը պայմանավորված է աշխատատեղերի բարձրացման հենց հարկ վճարողների կարգապահությամբ։ Այս մասով ուզում եմ նաև նշել, որ 2020 թվականի սեպտեմբեր ամսին ապահովել է հարկ վճարողների կողմից ներկայացած հաշվարկներով աշխատատեղերի քանակը կազմել է շուրջ 632,000, որը վիճակագրական պատմության մեջ այնուամենայնիվ ամենաբարձր ցուցանիշն է արձանագրվել, իսկ որ ոլորտներում է հիմնականում աճը արձանագրվել 2019 համեմատությամբ, հիմնականում մանրամեծածախառևտրի ոլորտ, հանքարդյունաբերության ոլորտ, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտ, այս ոլորտներում աշխատողների թվականակը բարձրացումը ակնհայտ է։ Դուք նշեցիք, որ 2018-19 թվականներին ուժեղ վերահսկողություն եք իրականացրել այս ուղղությամբ, կան ռիսկային ուղություններ, որտեղ ավելի հաճախ եք հանդիպել աշխատողների չգրանցելու դեպքեր։ Հիմնականում աշխատողների չգրանցման մասով ավելի ռիսկային են շրջարկ վճարողները, որոնց եթե ի տարբերություն NDS վճարողների վերջիններից կողմից աշխատողների չգրանցման գործընթացը ավելի շատ ակնառու է, որովհետև ծաղ ձևակերպվող մեծություն չի ըստ էության իրենց կողմից, դրա համար կոնկրետ շրջանառության հարկ վճարողների մոտ ոլորտը ակն ռիսկային է։ Մենք վերլուծություն ենք նաև կատարել այս մասով, փորձել ենք այն շրջանառության հարկ վճարողները, որոնք որոշակի շեմից բարձր ունեն եկամտաբերություն, եկամուտներ, սակայն չունեն գրանցված աշխատողներ, վերջիններիս իրազեկումների տեսքով վարկաբանական ծանուցումներ ենք ուղարկել, բացատրելով, որ դուք ունեք այսքան շրջանառություն և չունեք գրանցված աշխատողներ, բացատրել ենք, որ դրա համար նախատեսված է 250,000 դրամ տուգանք, և եթե հարկային մարմնի կողմից դա արձանագրվի, ապա լրացուցիչ ֆինանսական ռեսուրսներ ձեր կողմից կծախսվեն տուգանքների տեսքով, և այդ հետազոտությունները ու և այդ ծանուցումների արդյունքում շուրջ պայմանական 100 հարկ վճարողի ենք մենք դրա վերաբերյալ ծանուցել, շուրջ 70 աշխատակից օրինակ գրանցվեց, նման էքսպերիմենտներ կատարվում են հարկային մարմնի կողմից։